Շատուրախ եմ, որ կիսանդրունը վիրաբերման օրը համընկավ Հայաստանի անկախության օրվան։ Ես այստեղ եմ եւ կարող եմ ձեզ հետ տոնել այն։ Հայաստանը եւ Ֆրանսիան միշտ էլ լավ ու ջերմ հարաբերություններ են ունեցել։ Կոմիտասի կիսանդրունը վիրաբերումը եւս մեկ ապացույց է, որ ֆրանսիացիներն ընդունում են Կոմիտասին իբրև աշխարհահռչակ արվեստագետի, կոմպոզիտորի եւ մեծագույն հայի։ Խրությունը մեր բոլոր ասքին բակմությունը գបត្តិ, գիտեք։ Ժպիտ չէ, ոտքի չէ։ Վիզը երակները ինգած մեկ կողմ է, որտեղ արվեստը, գիտեք, ամեն մարդ իր աչքով դիտե ինձ համար այդպես։ Եվ ես անգլերեն ասելու համարցակ եմ ասելու համար ֆրանսայի ժողովուրդին, ֆրանսական մշակույթին իմ սկացումներս է, որ ինձ թուրը բացավ։ 5 տարի առաջ եկա եւ այս Սայատնովա Սերջարան Ջաշարանին արչեվ անդեղը Սայատնովա մտրազեմ 5 տարի առաջ։ Ուրեմն այդ 5 տարվանեն այս կողմ մեծ փոփոխություն կա։ Նախքան չճապազանցեք, ամենը լավ ժվի դունիք հիմա։ Նախքան դու խրություն մը գար դեպքերու վրա։ Ամեն մարդ ուշադրություն չեր ներ, բայց քսի աշու որ ինչի դխուր է։ Մենք դխրելու իրավունք չունենք։ Իրավունք չունենք։ Մենք ապրելու իրավունք ունենք։